Եթե կառավարության հետ հարց ու պատասխանը լիներ երեկ, կարծում եմ կառավարությունը Ազգային ժողով պետք է գար նավով։ Եթե սենց շարունակվի, կարծում եմ կառավարությունը բյուջեում պետք է պահանջի, որ իրենց սպասարկող ուղղաթիռ տրամադրեն, որովհետև ճանապարհները գնալով դառնում են ավելի անանցանելի։ Կառավարությունը երեք հարցով է հպարտանում։ Առաջինը Կիրանցի հատվածում ճակտված պատն է, խաղաղության պատը, դա արդեն օքսիմորոն աբսուրդ է, որովհետև պատ կառուցում են ոչ թե խաղաղության համար, այլ թշնամուց պաշտպանվելու համար։ Չինացիք պատ չեն կառուցել, ասել մենք քոչվոր ցեղերի հետ խաղաղություն ենք հաստատում, դրա համար պատ ենք կառուցում։ Տենց բան հնարավոր է միայն այստեղ։ Մյուս հարցը, որով հպարտանում է կառավարությունը, բյուջեի հավելյալ մուտքերն են։ Հեսա բյուջեի կատարողականը գալու է, բազմաթիվ ասելու բաներ կան եւ կասենք։ Երրորդ հարցը ճանապարհներն են, 500 կիլոմետր ճանապարհ ենք ասֆալտապատել կամ վերանորոգել։ Նախ ճանապարհը երկարությամբ չեն չափում, քառակուսի մետրով պետք է չափեն, որովհետեւ Դեմիրճյանի 1 կիլոմետրը եւ Բաղրամյանի 1 կիլոմետրը, եկեք ընդունենք, որ տարբեր մակերես են ծածկում։ Հիմա հարցս հետեւյալն է. այդ 500 կիլոմետրը կամ քանի կիլոմետրը, որ վերանորոգել եք, քանի անգամ եք կրկնավերանորոգել։ Որովհետև մեր փողոցը վերանորոգել եք, հետո մի հատ փոսալցում եք արել, հիմա մի հատ էլի փոսալցում պետք է արվի, վերջից զզվեք, որ մի հատ նորից վերանորոգեք։ Ուզեմ նշեք կոնկրետ այդ 500 կիլոմետրից քանիսը վրա փող մսխվել անորակ շինարարության պատճառով եւ հայտնի չի էլի ինչքան պետք է մսխվի, որտեւ նույն մարդիկ են, նույն շինարարներն են, նույն պատվիրատուներն են։ Բայց կոնկրետ խնդրում եմ ասեք, 500 կիլոմետրից քանիսն է կրկնավերանորոգվել։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը, համեցեք, պարոն Խուդացյան։ Դահլիճում լռություն է։ Պարոն Խաչատրյան, վերադարձեք, խնդրում եմ ձեր տեղը։ Խնդրում եմ վերադարձեք ձեր տեղը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան, մսխվել է 0 կիլոմետր, 0։ Պարոն Խուդացյան, ճանապարհը կառուցվել է։ Այսինքն որևէ մի միլիմետր ճանապարհ չեք կառուցել, եղած ճանապարհներն եք ոռոգել, դա ֆիքսվենք, նորոգել։ Ճանապարհը նորոգվել է։ Հետո ճանապարհը 12 ամիս հետո փոսալցում ա եղել։ Այն ճանապարհը, որը կառուցել եք, քանդվել է։ Հիմա մաս-մաս էլի վերանորոգում եք։ Այսինքն ինչքան պետք է սա շարունակվի։ Լավ, ճանապարհը կառուցում եք, քանդվում է։ Ճանապարհը դուք մի 12 ամսվա համար չեք կառուցում, այն փողը, որը դուք դրել եք կառուցման վերանորոգման վրա, դուք մսխել եք։ Եվ ես կոնկրետ ասում եմ, 500 կիլոմետրից, որի մասին դուք տենց հպարտորեն հայտարարում եք, քանի միլիմետրն է, որը մի անգամ ասֆալտապատել եք եւ վերջացել է, քանի կիլոմետրն է, որ էլի ստիպված քանդած ճանապարհը վերանորոգում եք։ Կոնկրետ թիվ ասեք, չունեք, ասեք, չգիտեմ, կպատասխանեմ։ Բայց եթե պիտի պատասխանեք, կոնկրետ կիլոմետրով կամ քառակուսի մետրով ասեք։ Շատ լավ, սկզբից անդրադառնամ, նախ 500 կիլոմետր չի, 700 կիլոմետր, առնվազն 200 էլ յուրաքանչյուր տարի կառուցում, նորոգում կամ հիմնանորոգում ենք սուբվենցիոն աշխատանքներով, որտեղ էլի պետական բյուջեից ֆինանսավորում կա։ Երկրորդ մասով ասեմ, որ մենք ճանապարհներ կառուցում ենք, այսինքն մենք կառուցում ենք նաև զրոյից ճանապարհներ։ Մենք աշխատանքներ Սյունիքի մարզում կառուցում ենք զրոյից ճանապարհներ, առիթ ունեցեք, այցելեք անպայման Նռնաձոր եւ տեսեք, թե մենք Նռնաձոր Մեղրի ճանապարհի կառուցման համար ոնց ենք 2.5 միլիարդ դրամ գումար հատկացրել, իմիջիայլոց միայն կառուցման, դեռևս ոչ ասֆալտապատման, միայն ճանապարհի կառուցման մասով։ Մենք ունենք բազմաթիվ ճանապարհներ, որոնք կառուցում ենք։ Այո, մեր նշած 700 կիլոմետրի մեջ կան կառուցման հատված, նորոգման հատված եւ հիմնանորոգման հատված։ Մյուսների մասով պիտի ասեմ, որ նախ նոր կառուցվող ճանապարհները իրենք երաշխիքային սպասարկման մեջ են, 3 տարի ժամկետով երաշխիքային սպասարկման մեջ են, եւ պիտի ասեմ, որ ձեր նկատած բոլոր ճանապարհները չի, որ մենք ընդունել եւ վճարել ենք։ Ես հիմա չգիտեմ, որ ճանապարհի մասին եք դուք ասում, բայց մենք Հայաստանում ունենք բազմաթիվ ճանապարհներ, որոնք առաջին հայացքից կառուցված եւ շինաշխատանքները ավարտած են, Բայց այո, այդ թերությունները առաջինը մենք ենք արձանագրել, եւ այդ աշխատանքները ընդունված չեն, եւ այդ աշխատանքների համար վճարումները ամբողջությամբ իրականացված չեն։ Եւ այդպիսի բազմաթիվ ճանապարհներ կան, ցավոք սրտի, եւ նաեւ կա վարչապետի հանձնարարականը, որ մենք այդ ճանապարհները կահավորենք անհրաժեշտ տեղեկատվական ցուցանակներով, որպեսզի քաղաքացին էլ իմանա, որ այդ ճանապարհները դեռևս ավարտված չեն կամ կառավարության կողմից ընդունված չեն եւ հետեւաբար ամբողջ ծավալով դրանց համար վճարված չի։ Եթե այդպիսի աշխատանքի մասին եք ասում, այդպիսի ճանապարհի մասին եք ասում, չեմ բացառում, որ կա ճանապարհ, որ այո, վատ որակով է արվել, այդ ճանապարհը չենք ընդունել եւ սպասարկումից պատշաճ սպասարկում ապահովելու համար այնտեղ փոսային նորոգման աշխատանքներ լինեն։ Ընդունված ճանապարհների, վճարված ճանապարհների մասով այդպիսիները չունենք։